մեր այստեղ գտնվելու նպատակը ընդհանուր առմամբ բացատրեցինք. 2008'de başlayan en azından Türkiye'de soykırımın tanınmasıyla ilgili olarak verdiğimiz mücadelenin devamı gerekiyor ve bir anlamda bizim burada oluşumuzun bir sebebi de böyle bir perspektifin devamını devamı olan bir toplantı için geldik. 2008 թվականի սկսված գործընթացը, ինչպես նշեցին, որ ուղղվում է ցեղասպանության ճանաչման համար պայքարով, ինչպես նշեցին, մենք սա դիտարկում ենք որպես այդ պայքարի շարունակություն. Bu iki toplumun tarihten gelen sorunların aşabilmesi için որպեսի այս երկու հասարակությունները կարողանան պատմությունը ճարանություն ստացած այդ խնդիրները լուծեն, çatışma çözümleri literatürü literatürünün önerdiği en önemli yol ticari ilişkileri geliştirmesidir. Հակամարտությունների կարգավորման տեսանկյունից ճանապարհներից մեկն է, ինչպես գիտեք, օրինակ կարող ենք առևտրի զարգացումը. Bu nedenle de kapının açılması, Türkiye giriş gelişlerinin serbest hale gelmesi, ticari ilişkilerin gelişmesine yol açarak esasında iki halkın birbirine daha yakınlaşması ve geçmişten gelen düşmanlıkların giderilebilmesi mümkün olabilir diye düşünüyoruz. Այս տեսանկյունից առաջնահերթություն է ստանում սահմանների բացման հարցը, որովհետև փակ սահմաններով հնարավոր չէ շատ խոր համագործակցություն, և սահմանները բացելու դեպքում միայն կարող է և առևտրային հարաբերություններ զարգանան, և երկու ժողովուրդները ներդրեն այսպես չափով։ Fakat Ali arkadaşımın söylediği gibi şu andaki Türkiye'nin siyasi atmosferi oldukça otoriter ve özgürlükte kısıtlayıcı bir atmosfer. Սակայն ինչպես Արոն Բարյանը նշեց իր խոսքի մեջ, ներկայումս Թուրքիայի մթնոլորտը, Թուրքիան տիրող քաղաքական մթնոլորտը, ավտորիտար մթնոլորտը և ազատությունները սահմանափակող մթնոլորտ կա այնտեղ. Ama buna rağmen bu gidiş gelişleri devam ettirmek ve işaret ettiğimiz problemlerin giderilmesine yönelik olmak üzere diğer insanları etkilemek sanırım her iki toplumun da amacı olmalı diye düşünüyorum. O sebeple ben de buradayım. Սակայն կարծում եմ, որ այսպիսի այցելությունները, փոխադարձ այցելությունները կարևոր են և օգտակար են երկու հասարակությունների համար, և այդ նպատակով ես այստեղ եմ գտնվում։